Աշոտյան, ինչ է կատարվում, դուք այս պահին ձեր ինչ բողոք ունեք, ինչու եք այստեղ? Շնորհակալ եմ, որ դուք եք այստեղ, որովհետև շատ կարևոր է մեր հասարակությունը դեկտեմբերի 31-ին բլինչիկից եւ տոլմայից զատ նաեւ հիշի այն մասին, որ կան մարդիկ, ովքեր շարունակում են այս իշխանությունների կողմից հետապնդվել իրենց հայրենասիրության, իրենց քաղաքական հայացքների, իրենց ազատամտության եւ ստեղծված իրավիճակի հետ չհամակերպելու համար։ Այդ մարդկանցից երևի ամենանշանայինը Աշոտ Մինասյանն է, ում ի պաշտպանություն այսօր ավակվել են ու ավակվելու են մարդիկ, որոնք չեն մոռացել, որ դեկտեմբերի 31-ը 2021 թվականի մեզ համար նոր տարվա նախաշեմ չէ, այլ ընդհանրապես օրացույցային օր, որովհետև Հայաստանում ժամանակը կանգ է առել իրականում 2020 թվականի նոեմբերի 9-ին։ Կանգ է առել, որովհետև մեր վերջին անհետ կորած զինվորը չի վերադարձել Հայաստան, մեր վերջին ռազմագերին չի վերադարձել Հայաստան, մեր վերջին զոհվածի աճյունը չի թաղվել Եռաբլուրում, եւ ամենակարևորը չի պատժվել այս ամենի մեղավորը։ Սա անարդար է, իսկ քանի անարդարություն կա տոնել կամ նշել նոր տարի, կարծում եմ այդքան էլ բարոյական չէ հենց այդ հազարավոր մարդկանց նկատմամբ, իրենց ընտանիքների նկատմամբ։ Աշոտ Մինասյանը մենակ չէ ոչ միայն բանտում, որովհետև իր հետ միասին այս պահին քաղաքական հետապնդումների են ենթարկվում եւ ազատությունից զրկված են Գառնի Կիսագուլյանը, Մամիկոն Ասլանյանը, Արուշան Արուշանյանը, Արամ Մկրտչյանը, Նարեկ Մանթաշյանը ու էլի բազմաթիվ այլ երիտասարդներ ու տարեցներ, որոնց համար Հայաստանը չի ավարտվել նոեմբերի 9-ին, եւ իրենք ուզում են տեսլական։ Այդ տեսլականը ուզում ենք նաեւ մենք, այդ տեսլականը Հայաստան առանց Նիկոլե ոչինչ չի փոխվել այս ընթացքում։ Ճիշտ հակառակը, որքան այդ մարդը մնում է իշտ աթոռին կարճած, որքան այս ռեժիմը շարունակում է ծախել մեզ աշխարհին, ծախել լիկվիդացիոն, ինչպես Սարգսյանն ասաց, ամենայժան գներով մեր պետական շահերը, ծախել ցեղասպանությունը, ծախել Արցախը, ծախել Եռաբլուրը, այս մարդիկ վտանգ են բոլորիս համար, վաղը մյուսօր ձեզ համար, ինձ համար եւ առասարակ երկրի համար։ Ուստի ի աջակցություն Աշոտ Մինասյանի, այսօրվա հավաքը հիշեցում է, որ մեր ազգի մեջ կան մարդիկ, որոնց սիրտը շարունակում է բաբախել ոչ թե գիշերվա 12-ի կուրանտների, այսպես ասած, հարվածով, այլ շարունակում է բաբախել այն ցավով, որը բոլորը զգում ենք, եւ այդ ցավը նաեւ անարդարության պատճառով է։ Եթե մենք 22-ին այս նախաշեմին, այսպես ասած, մոռանանք մեզ այդ կատարվածը, ապա վախենան, որ 23-ին կդիմավորենք ոչ նոր տարին, ոչ թե ձմեռ պապիի հետ, այլ ենթադրենք Նոել բաբայի հետ, ինչպես Թուրքիայում են դիմավորում կամ Ադրբեջանում։ Այսինքն, եթե այսպես շարունակվի, ամեն ինչ մեզ մոտ այդպես բաբայել լինելու է, իսկ դա թույլ տալ պարզապես չի կարելի։ Ես վստահ եմ, որ Աշոտ Մինասյանը պինդ է, ամուր է, թեպետ ունի առողջական խնդիրներ, 3 պատերազմների մասնակից լինելը որդիների հետ միասին, դա սխրանք է, անձամբ եմ իրեն ճանաչում, իմ ծառայության ժամանակ պատերազմի ընթացքում հանդիպել են քանիցս, եւ ուզում եմ այսօր իմ ջերմության, իմ ընտանիքի, իմ համակիրների կողմից իմ ջերմության մի փշուրը փոխանցել իրեն, որպեսզի նա բանտում իրեն մենակ չզգա, ինչպես մենք ենք այսօր դրսում, եւ ինքը իր գործընկերների հետ միասին բանտերում, այդպես էլ այս պայքարը 2022-ին շարունակվելու է։ Ինչու դատախազության մոտ ըստ էության կարծես թե պահանջ կա, որ խափանը միջոցով փոխելու գործի քննությունը արագացվի։ Տեսեք, այս իշխանությունները այնքան արագ են ու այնքան փնթի են թխում նման գործերը, հա, ինչպես հիշում եք Աշոտ Մինասյանի եւ մի շարք այլ ընկերների հանդեպ, Արամի Բաղդասարյան, Արթուր Իվանեցյան, Աշոտի Ավակյան նկարիչ, գործեր ցխվել իբր բանի հետ կա, մահափորձի հետ կապված, հետո օրերս կարճացին, հիմա ինչ որ ապօրինիզենք զինամթերք են վերագրում եւ այլն, ոչ ոք չի հասցնում հետեւել այս իշխանությունների սպասարկուն դարձած դատախազության կամ իրավապահել մարմինների այս ֆանտասմագորիկ, ինչպես կասեր Ռուբեն Մելիքյանը, արդարադատությանը չակարտավոր։ Ու կապ չունի թե ինչ են վերագրել, կապ չունի թե ինչ հոդված է, ինչ սևդո իրավական գործընթաց է, որտեղ այստեղ չկա որևէ իրավունք, չկա որևէ արդարություն, չկա օրենքի գիրակայություն, կա անհնազանդներին պատժելու եւ այդ պատժի միջոցով մնացածին վախացնելու ստոր թուրքա բարո գործելավոր, որը չի անցնելու, նորից կրկնեմ, ազգս բլինչիկ է թխում եւ տոլմա է պատատում, բայց վստահ եմ այս ազգի մեջ կան մարդիկ, ովքեր դրան զուգահեռ
ունակ են նաև 2023-ը դարձնել առանց Նիկոլ նոր տարի, եւ սա, այո, այսօր չենք հասցրել, ցավոք սրտի նախորդ տարին կորսված տարի է, նախորդ տարի մեր ազգի պատմության ամենաամոթալի տարիներից մեկն է, վստահ եմ, որ 23 այդպեսին չի լինելու, վստահ եմ, որ մենք մտնելու ենք այդ հաջորդ տարի առանց Նիկոլի։ Պան Աշոտյան, ամփոփելով 2021-ը եւ այսպես ինչ վերլուծություն կարող եք անել 2022-ի մասով, որովհետեւ հայտարարություն եղավ, որ հունվարին պետք է տեղի ունենա Հայաստանի եւ Թուրքիայի բանակցների առաջին հանդիպումը, ինչ սպասել այս մասին։ Տեսեք, երեք Էրդողանի կուսակցության փոխնախագահը հայտարարեց մի շարք թուրքական նախապայմանների մասին, ակնհայտ է, որ այդ նախապայմանները կամ բավարարվել են, կամ բավարարման փուլում են։ Ակնհայտ է նաև Նիկոլ Փաշինյանի վերջի հարցազրույց կոչվածը, ինքնաբեմադրությունը, նաև մի դրվագ ուներ, որը ցավոք սրտի չհասցրեց հասարակությունը ընկալել, եթե հիշում եք, հոսքը վերաբերում է ցեղասպանության ճանաչման մասին, որովհետև այդ հարցի պատասխանը իր շատ-շատ վտանգավոր էր, նա փախավ հարցից, ինչպես մնացած բոլոր հարցերից, եւ հիմա որ վիդեոն նայեք, վերջում հղում արեց կառավարության ծրագրին, այսինքն այդքան ռիսկ դուխ ոգի չուներ, որ օքեյ, հղում ես անում կառավարության ծրագրին, ծրագրից 2-3 բան ասա ու ասա ինչպես գրված է ծրագրում, նա վախեցավ, ասի են ինչ որ թղթի վրա պարզապես գրել են ու շպրտել են հայասարակության առջև որպես հերթական կեղծիկների կույտ, այս կառավարության ծրագիրը կեղծիկների կույտ է, որտեղ այդ կույտի մեջ օրինակ գրած էր, որ Արցախի հարցը լուծված չէ եւ պետք է լուծվի հիմնարար սկզբունքների հիման վրա, այնինչ այս սրիկան, կներեք, իշքան զսպում եմ, չի ստացվում այդ էակը, այս վերջի ասուլիսին դրանից առաջ հետևողականորեն հրաժարվում է Արցախի հարցից, հետևողականորեն հրաժարվում է մեր բոլոր դիվանագիտական կրվաններից, Թուրքիայի հետ հարաբերությունները այս իրավիճակում մեր արժանապատվության աշվին են լինելու, մեր զոհված նախապապերի եւ նախատատերի աշվին են լինելու, մեր պղծված եկեղեցիների ու քանդված քաղաքների աշվին են լինելու, ու ես զարմանում եմ պարզապես, մի քիչ էլ կշտամբեմ ոչինչ, մեր Սփյուռքի բազմաթիվ ընկերների, հայրենակիցների վրա, որոնց ազգային ինքնության, ինչպես նաեւ մեր ազգային ինքնության մի մասը կառուցված է ցեղասպանության միջազգային ճանաչման վրա, երբ որ քո երկրի ոչ բարով ղեկավարն է դա դնում արցականի տակ ու ահանում աճուրդի, արդյոք սա միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների խնդիրն է, վստահ եմ ոչ, սա համայն հայության խնդիրն է, եւ ես խնդրում եմ, կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին, Սիդնեից միջև Կալիֆոռնիա, Մոսկվայից միջև Բրազիլիա, անպայման Հայաստանի նկատմամբ ունենալ շատ-շատ սրտացավ վերաբերմունք այս ազգային խնդիրների շուրջ, Արցախ եւ ցեղասպանություն, որովհետեւ մեզ ծախում են ձեր նախնիների հիշատակը, ծախում են այն փաստը, որ դուք ցեղասպանության արդյունքում հայրենազրկվել եք ու հայտնվել եք օտար ամայի ափերին, ինչու է հայկական Սփյուռքը այդպիսի մեծ, ինչու է այն գոյացել, չէ՞ որ Սփյուռքը ցեղասպանության ծնունդ է իր մեծամասնությամբ, արդյոք Սփյուռքը կհանդուրժի ցեղասպանության վաճառքը, ես հուսով եմ ոչ, մենք Հայաստանի Հանրապետությունում առողջ քաղաքական ուժերով, անկախ մեր քաղաքական հայացքներից, հասարակական, հանրային, ռազմական գործիչներով ցույլ չենք տա, որ սրանք հանգիստ վայելեն, այսպես ասած, գալ տարին, վայելեն ասֆալտները, ասֆալտները, բրոնե մեքենաները եւ այլն եւ այլն։ Ինչքան 2022 թվականը ավելի բուրն է լինելու քաղաքական առումներով։ 2022 թվականը մեր վերջին շանսն է լինելու։ Մեր վերջին շանսն է լինելու պետականություն փրկելու, մեր վերջին շանսն է լինելու արժանապատվության փշուրները հավաքելու, մեր վերջին շանսն է լինելու այս քարտեզի վրա համաշխարհային որպես հայ դիրքավորվելու։ Եթե մենք 22-ն էլ տանուլ տվեցինք, գալ տարել չկարողացանք սրան վիժեցնել այդ աթոռից, ապա մենք որևէ շանս չունենք որպես պետություն, որևէ շանս չունենք որպես ազգ։ Ցավով եմ սա ասում, այսինքն ճակատամարտային տարի է եւ բարոյական հաղթանակները հաշվի չեն առնվելու, պետք է իրական հաղթանակ։ Շնորհակալ եմ։ Մեկ հարց տանելի, իսկ իշխանապահության համար օրինակ շատ են խոսում հասարակությունը, որ այսպես ինչ-որ արմատական գործողություններ տեղի չեն ունենում, հնարավոր է կրկին փողոցային պայքարի դուրս գալ։ Ես ուստայ եմ, որ իշխանապահություն Հայաստանում լինելու է փողոցային պայքարի միջոցով, որովհետև ընտրություններով իշխանապահություն Հայաստանում չի լինի սրահորոք, մենք տեսնում ենք դիմերում ինչ է կատարվել, հա, այսինքն ընտրություններին հաղթում է ընդդիմությունը զորբայությամբ, իրավապահ համակարգի գրպանային գործադրմամբ, փորձում են մանդատը տալ իշխանություններին,
հետևաբար ընտրությունների վրա հույս դնելը ոչ, խորհրդարանը կարող է ունենալ իր ընդդիմադիր հատվածով շատ կարևոր դերակատարություն, լինել կայծը, լինել խոսափողը, լինել բարձրախոսը փողոցային ընդդիմադիր պայքարի, նաև միջազգայնացման տեսակետից։ Տեսեք, ոչ մեկին չի հետաքրքրում այսպես կոչված եվրոպական դեսպաններին կամ արևմտյան դեսպաներին։ Սրա 1% առաջ արվում էր կամ չեմ արվում, համաշխարհային աղմուկ էր բարձրանում, այն ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում, բոլոր աշխարհակահաղական դերակատարներին ձեռ է տալիս, բացի Հայաստանից։ Եվ ամենամեծ ցավը սա է, որ ընդդիմությունը այսօր չի կարողանում իր հասարակության լայն շերտերի մոտ առաջացնել այդ լավատեսությունը։ Լավատեսություն ասելով, ես ի նկատի չունեմ տնգլտաշ կամ ամենիջ անցավ, որ ինչ եղել եղել է, չէ, լավատեսություն դա չի, լավատեսություն եմ, որ Հայաստանը, հետևաբար նաև Արցախը դեռ հնարավոր է փրկել։